Բարև բոլորին, սա Flexbox-ի երկրորդ դասն է, որի ընթացքում մենք կծանոթանանք Flexwrap և Flexflow հրամանների հետ։ Մինչ դասի հիմնական մասին ասնելը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք like ու անցնենք առաջ։ Դե ինչ, սկսեցինք։ Ինչպես որ տեսնում եք, մեր մոտ նախկին առաջին դասից մնացած սովորական HTML CSS-ն է, ես կարող եմ բացել կոդերը ու դուք կտեսնեք, որ ոչինչ չի փոխվել։ Պարզապես ես title-ն եմ փոխել, մեկից դարձրել եմ 2-ս եւ CSS-ը ամբողջությամբ նույնն եմ թողել։ Ինչպես նշեցի, այս դասի ընթացքում մենք խոսելու ենք Flexwrap եւ Flexflow հրամանների մասին։ Եթե կարճ ասեմ, ապա Flexwrap հրամանը պատասխանատու է նրա համար, որ երբ որ էլեմենտները տեղ չեն անում էկրանի վրա, այսինքն ինչքան որ մենք էկրանը փոքրացնում ենք ու էլեմենտները տեղ չեն անում, ավտոմատ էլեմենտները անցնում են հաջորդ տող։ Այդ կերպ իրենք ապահովում են կայքի ռեսպոնսիվությունը։ Բնականաբար, եթե էլեմենտները իրար կողք մնան, շատ լինի ու էկրանը փոքրացնենք էլեմենտները տեղ չանեն, կայքում կհայտնվի հորիզոնական սքրոլ, ինչը արդեն խոսում է նրա մասին, որ այդ կայքը ռեսպոնսիվ չի։ Դե ինչ, եկեք փորձենք։ Բացում ենք CSS-ը եւ այս կանոնների տակից գրում ենք Flexwrap։ Flexwrap-ը ունի 3 արժեք։ Առաջին արժեքը դա wrap, երբ որ մենք գրում ենք wrap, նշանակում է էլեմենտներին թույլ ենք տալիս, որպեսզի անցնեն հաջորդ տող։ Երկրորդ արժեքը nowrap, որը default wrap-ի արժեքն է, այսինքն flex wrap-ի default արժեքը դա nowrap-ն է։ Եվ երրորդը wrap reverse։ Նախորդ դասի ընթացքում մենք հասկացանք, թե ինչ է reverse-ը, բայց այս դասի ընթացքում նորից կնայենք։ Իսկ flex flow-ն ես դեռ գրեմ պարզապես այսպես, 3 կետ, քանի որ մենք դեռ չենք ծանոթացել Flexwrap-ի հետ, երբ որ ծանոթանանք Flexwrap-ի հետ, դրանից հետո արդեն կծանոթանանք Flexflow-ի հետ։ Դե ինչ, անցնենք առաջ։ Ինչպես հիշում ենք, Flex-ի հիմնական հրամանները մենք տալիս ենք ծնողին։ Իհարկե կան այնպիսի Flex հրամաններ, որոնք որ տալիս ենք երեխաներին, բայց դրանց մասին մենք խոսենք կուրսի ընթացքում։ Հիմա եկեք նայենք, հասկանանք ինչ է անում Flexwrap-ը։ Եկեք այստեղ row-ից հետո դնանք enter եւ գրենք flexwrap, վերջակետ, եւ տեսնում ենք, որ մեր տեքստային խմբագրիչը մեզ հուշում է, որ մենք ունենք այստեղ 3 տարբերակ՝ nowrap, wrap եւ wrap reverse։ Եթե ես հիմա գրեմ nowrap, մեր մոտ ոչինչ չի փոխվի, քանի որ ինչպես նշեցի, ինքը ի սկզբանե, այսինքն default ունի nowrap արժեքը։ Եվ եթե մենք հիմա փոքրացնենք մեր browser-ի էկրանը, կտեսնենք, որ մեր էլեմենտները տողադարձ չեն լինում, այսինքն չեն գնում հաջորդ տող ու սխմվում են։ Բայց եթե այստեղ էլեմենտները շատ լինեին, բնականաբար տեղ չէին անի ու արդեն ներքևի հատվածից կլիներ հորիզոնական սքրոլ։ Հիմա եկեք նույնը փորձենք wrap եղանակով։ Պարզապես flex wrap-ի արժեքը տալիս ենք wrap, save ենք անում եւ փորձում ենք էկրանը փոքրացնել։ Ահա, տեսնում ենք, երբ որ մենք հասանք 4-րդ էլեմենտին, 4-րդ էլեմենտը ավտոմատ իջավ ներքև։ Երբ որ հասանք 3-րդին, 3-րդը ավտոմատ իջավ ներքև։ Երբ որ հասանք 2-ին եւ 4-ին, տեսանք, որ 2-ն ու 4-ը իջան ներքև, այսպիսով մեր 4 էլեմենտները իրար տակ կանգնեցին։ Եթե մեծացնում ենք էկրանը, իրանք նորից գալիս են իրար կողք։ Երբ որ էկրանը փոքրացնում ենք, արդեն ամեն էլեմենտ իջնում է ներքև։ Ուշադրություն դարձեք, որ այստեղ հերթականությունը չի խախտվում, այսինքն 1, 2, 3, 4, ու երբ որ էլեմենտները ամբողջությամբ են իջնում իր տակ, տեսնում ենք, որ հերթականությունը նույնն է մնում՝ 1, 2, 3, 4։ Սա հենց Flexwrap-ի աշխատանքն է, որ երբ որ էլեմենտները տեղ չեն անում էկրանի վրա, իրենք պարզապես իջնում են ներքևի տող։ Հիմա եկեք wrap reverse-ը նայենք, ինձ թվում է դուք արդեն իսկ կռահում եք ինչ է իրենից ներկայացնում, երբ որ ես save անեմ, մենք կտեսնենք, որ մեր մոտ հաշվարկը փոխվեց 1, 2, 3, 4, եւ եթե մի քիչ փոքրացնենք, տեսնում ենք, որ մեր մոտ ներքևից վերև է սկսում հաշվարկը 1, 2, 3, 4։ Հիմա մենք արդեն ծանոթացանք Flexwrap-ի բոլոր արժեքների հետ։ Եկեք կարճ գրենք, որպեսզի հիշենք. Wrap-ը հավասարը մենք թույլ ենք տալիս տողադարձ։ Nowrap-ը հավասարը, որ մենք արգելում ենք տողադարձը։ Իսկ wrap reverse-ը նշանակում է, որ մենք թույլ ենք տալիս տողադարձ, բայց հակառակ ուղղությամբ։ Okay, հուսով եմ Flexwrap-ի կոնցեպտը ու արժեքները պարզ էին, հուսով եմ դուք եք ձեր մոտ կոնսպեկտում։
Հիմա եկեք ծանոթանանք Flex Flow-ի հետ։ Իրականում Flex Flow-ն դուք շատ հաճախ եք օգտագործելու, հիմնականում գործեր անելու ժամանակ, որովհետև Flex Flow-ն ինքը շատ հարմար գործիք է, որը միացնում է Flex Direction-ը եւ Flex Wrap-ը իրար։ Ինչի՞, որովհետև երբ որ մենք օգտագործում ենք Flex Direction, ենթադրվում է, որ մենք պետք է օգտագործենք նաեւ Flex Wrap։ Մենք գրում ենք պարզապես Flex Flow, առաջի արժեքը գրում ենք Flex Direction-ի արժեքը, կարող են գրել Row կամ Row Reverse, Column, Column Reverse, տարբերություն չկա, եւ երկրորդը գրում ենք Wrap-ի արժեքը, այսինքն կարող են գրել պարզապես nowrap։ Հիմա նայեք, այս մի տողում գրածը ամբողջությամբ հավասար է այս երկու տողում գրածին։ Քանի որ Flex Direction-ը եւ Flex Wrap-ը իրար հետ շատ են օգտագործում, Flex-ի ստեղծողները այսպիսի կարճ տարբերակ են մտածել, որ դուք մի տողով գրեք պարզապես, գրում եք Flex Flow, որի առաջին արժեքը դուք տալիս եք Flex Direction-ի արժեքը, իսկ երկրորդ արժեքը Flex Wrap։ Հիմա մենք կարող ենք այս երկու տողը պարզապես ջնջել կամ comment անել, եկեք comment անենք և նորից փոքրացնենք էկրանը։ Եվ տեսնում ենք, որ մեր էլեմենտները տողադարձ չեն լինում։ Հիմա եկեք փոխենք արժեքը և գրենք այստեղ պարզապես wrap։ Save ենք անում, նորից ենք փորձում։ Եվ տեսնում ենք, որ այո, մեր մոտ լրիվ նույն ձև աշխատում է։ Կաշխատի նաև wrap reverse-ի, column-ի և այլն և այլն դեպքերում։ Եկեք այստեղ պարզապես գրենք, որ flex flow-ն հավասար է flex direction, գումարած flex wrap։ Դե ինչ, հուսով եմ դասը հավանեցիք ու ամեն ինչ պարզ էր։ Այնուամենայնիվ, եթե մնացել են հարցեր, կարող եք գրել վիդեոյի ներքևում, կոմենտների բաժնում կամ մեր Telegram-ի խմբում, ես բոլորիդ հարցերին անպայման կպատասխանեմ։ Խորհուրդ եմ տալիս, որ այս բոլոր հրամանները, որոնք որ մենք անցել ենք այս երկու դասերի ընթացքում, կրկնեք բոլոր դիրքերով, որպեսզի ձեր համար ավելի պարզ լինի։ Դե ինչ, այս դասի համար այսքան է։ Եթե դասը հավանեցիք, անպայման սեղմեք լայք, կիսվեք ձեր ընկերների հետ, ու չմոռանաք միանալ ալիքին, որպեսզի բաց չթողնեք սենց թույն հետաքրքիր նախագծեր։ Կտեսնում ենք հաջորդ դասերի ընթացքում։ Առայժմ։